մանուկ ժամանակ կկարծեի, թե տունը գիշերները ինքզինք կհոգայի։ Խառնված սեղանը կամաց կհավաքու էր, պաղած ապուրը դարձյալ կտակնար։ Փոկված կոճակը իր տեղը կվերադառնար և տաք ճակատը լուսաբացին մոտ ինքն իրեն կհանդարտեր։ Ինչ կրնայի գիտնալ երեխան, մայրիկ։ Գիշերուան աներևոյթ կողմին մեջ կգտնուի մի կին, որ իր քունեն մաս առ մաս կզրկուի, միայն որպեսզի տունը հասցնե առավոտին։ Այս բանը ուշ հասկացայի։ Կտեսնի իմ առջև դրված հացը, բայց չէի տեսներ այն լռությունը, որ զայն պատրաստած էր։ Ծածկված կշարթնայի առանց գիտնալու, թե քանի անգամ մթության մեջ եկած է ինձ տեսնելու։ Երբ մարմինես մեկ տեղը կցավեր, կկարծեի ինքն իրեն պիտի անցնի, բայց չէի լսեր այն սիրտը, որ ինձ մե առաջ կցավեր։ Մանկությունն է, թերևս ասիկա է։ Մարդ իրեն համար տարված ճիքը, իրեն համար կրված սերն ու յոգնությունը կյանքի բնական բան կկարծե։ Հետոյ օրմը կհասկնայ։ Ամեն մարդու պատմությունը իր մոր լռութենեն կսկսի։ Հետոյ մեծայ, տեսայ, որ այս աշխարհի ամեն դեմք տունի չի նմանիր, ամեն ձայն հանգստություն չի տար, ամեն սպասում սերը չի ծնիր, և ամեն յոգնություն ուրիշին համար չի գրուիր։ Հոներ, որ քեզի վերադարձայ և քեզ նորեն նայեցայ ու հասկացայ, որ զիս մեծնողը տարիները չէին, այլ այն կյանքը, զոր դուն ամեն օր քեզ մեկը պակսեցնեիր, որպեսզի ինձի տաս։ Դուն ինձի միայն կյանք չտուիր, մայրիկ, սորվեցուցիր հացս պաշնել, ցավը առանց աղմուկի տանել, խոսքը առանց վիրավորելու ասել, և նույնիսկ երբ ոչ ոք չի նայիր մարդ մնալ։ Իմ մեջ մնացած ամեն բարիք, ամեն դրբոթյուն, ամեն անշկոտություն, ամեն կտություն քեզ մեկ կպխի։ Եվ հիմա, երբ ուրիշ մայրերու կնային, քեզ նորեն կտեսնեմ դպրոցի դրան առջև սպասող աչքերուն մեջ, հիվանդանոցի լույսին տակ մինչև առավոտ իմացող ու սերուն վրայի, շուկային դառնալով ոչ միայն տոպրակներ, այլ ամբողջ տուն գրող ձեռքերուն մեջ, այն կիներուն մեջ, որոնք իրենց վիշտը քեյ կոլոր շին կյանցնեն, և իրենց զավակներուն միայն շպիտը կցուցնեն։ Հասկացայ, որ մոր արժեքը միայն մարդուն իր մանկության մեջ չի սորվիր, այ ուրիշ մայրերու լուր յոգնության մեջ ալ կբացուի։ Այսօր քեզի միայն սիրով չեն նայիր, կտեսնեն նաև, թե ամբողջ կյանքն ինչպես քիչ կմաշի, միայն որպեսի մանկան մապական կառուցուի։ Դուն ինձի միայն ծնած օրս չտույր, այլ անգետ կեկած օրերուն մեջ իմանալու սիրտմը ձգեցիր իմ մեջ։ Այս պատճառով